Ինչպես բարձրացա Հրաչ Մուրադյանը իր սիրելի մայրիկի հետ Կարմիր գորգին։ Ոնց որոշեցիք միասին գալ։ Այլ տարբերակ չունեի, կամ կին կամ մայր, երկու կին կա իմ կյանքում։ Կինս Միացյալ Նահանգներում է, մաման շարունակում է հայրենիքում կնոջ պաշտոնը։ Երկար եմ խնդրել ի դեպ որ գա, որտեղ ինքը չի սիրում։ Բա հա, ինչպես համաձայնեցիք։ Ճար չունեի։ Շատ ինչ սպասելիքներ ունեք երեկոյից։ Իսկ անսովոր չի գնանք մի երեկոյի, որ առջին չի վարում, Հրաչը չի վարում։ Չէ։ Մաման այն հյուրերից է, այո, ոչ պատասխանող, որոնց մենք շատ չենք սիրում։ Համենայն դեպս դու այդպիսի հյուրերի պրակտիկա չունես, Հրաչ։ Բոլորիս բարի ժամանց։ Ես ուրախ եմ, որ մենք ունենք այս տեսակ ու այս մասշտաբի միջոցառում, առավել ուրախ եմ, որ այս ընթացքում ես Երևանում եի և հնարավորություն ունեմ մասնակից լինելու սրան։ Բոլորին առանց տեսնելու բարձր ծափահարում եմ, որտեղ պատկերացնում եմ, թե որքան աշխատանք է սրա համար արվել։ Շատ ուրախ եմ ես էլ քեզ այստեղ տեսնել, հիշում ես առաջին մրցանակաբաշխությունները միասին էինք։ Այո, հիշում ես, ես հիշում եմ, թե առաջին մրցանակաբաշխության անոնսը ես ինքս իմ ձեռքով ոնց եմ Հրաչի թույլտվությամբ ասել, ու թե ոնց դարձավ սա արդեն մեկի այն երազանքը, որ մենք ունեցել էինք, որ Հայաստանում նման տեսակ միջոցառումներ լինեն, մենք կարողանանք պատվել մեծերին և հնարավորություն տալ նաև երիտասարդներին ոգեշնչվելու այդ մրցանակներով։ Իրականանում է արդեն 25 տարի հետո։ 25 տարի հետո այս շքեղությամբ իհարկե։ Շքեղ է, ինչ խոսք, շքեղ է։ Իմ ներկայությունից է բնականաբար և քո ներկայությունից։ Իմը բացառի Ու վստահ ամենակարևորը մայրիկի ներկայությունից։ Ձեզ լավ երեկո եմ։ Բոլորիս։ Շնորհակալ եմ։